ինչ պետք է արվի սրանից հետո, որն է հաջորդ քայլը։ Սրանից հետո պետք է պարալիզացվեն միջպետական ճանապարհները եւ յուրաքանչյուր տեղ, որտեղ հնարավոր է մեր քաղաքացիները պետք է պարալիզացնեն փողոցները, որից կսկսվի հիմնական պրոցեսը։ Ես տեսա չկա։ Տեղեկություններ կան, որ արդեն Բավրայի ուղղությամբ են փակված ճանապարհը Օձունի ուղղությամբ։ Դուք ինչ տեղեկություններն եք։ Շատ լավ է, նաեւ Գյումրիում է, եթե չեմ սխալվում այս պահին, նաեւ ճանապարհը փակվում։ Պետք է Մեղրիից մինչև Վանաձոր ճանապարհները փակվեն, այլ տարբերակ չկա։ Այս պրոցեսը միևնույնն է։ Կլինի այսօր վաղը կամ վաղը չէ մյուս օրը, կասեցնել չի լինելու։ Միևնույնն է, կասեցնել չի լինելու։ Այս ամեն ինչի դեմ պայքարելը նույնն է, ոնց որ պայքարեք անխուսափելի ճակատագրի դեմ, չի լինելու, միևնույնն է։ Բոլորը պետք է կամ կան այստեղ մասնակցեն, իրենց մասնակցությունը այստեղ լինի, կամ յուրաքանչյուր իր տեղում պետք է տնվզումը կազմակերպի։ Հավատացած եք, մի քանի կետ միջպետական ճանապարհներում փակվում է, այս խնդիրը մի քանի օրվա ընթացքում ավարտին է հասցվում, մի քանի օրվա ընթացքում ընդամենը, սա հաստատ վստահ եղեք։ Ու այստեղ շատ կարևոր է, չափազանց կարևոր է իմ խնդրանքը, հորդորը, երիտասարդությանը հատկապես և Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Երիտասարդները ունեն վճռական դերես գործընթացում։ Պատմության ողջ ընթացքում միայն երիտասարդներն են արել ամենախորքային փոփոխությունները ամենավճռական ժամանակներում։ Այն, որ ասում են երիտասարդներին է ապագան, դա մեծագույն սուտ է։ Ներկան է պատկանում երիտասարդներին, եւ այդ պատասխանատվությունը, հավատացած եք, երիտասարդներին է։ Գումարած նաեւ մեր Սփյուռքի հայրենակիցները, իրենք պետք է ասելիք ունենան, սա համահայկական ճգնաժամ է։